Այս արտահայտությունը լսած կլինի գոնե յուրաքանչյուր երրորդ վանաձորցի, այլոց դռներ թակելով սեփական կրոնական գաղափարները տարածել է ոչ այլ ինչ է, քան հոգևորսություն։ Եթե փողոցում ձեզ մոտենա բարետես երիտասարդ և փորձի 1 րոպեով գրավել ձեր ուշադրությունը ձեզ վաճառելու ինչ-որ ապրանք, ապա շատ հեշտ կլինի մերժելը։ Շատ ավելի դժվար է, եթե անցորդին հետաքրքրում է Աստծո հանդեպ ձեր հավատը և նա հրավիրում է ձեզ Աստվածաշնչի ուսումնասիրման քննարկումների։ Եթե համաձայնեք, ինքներդ էլ չեք նկատի, թե ինչպես ձեզ հանձնեցի կրոնական խաբեբաների կործանիչ իշխանությանը։ Համաձայն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության յուրաքանչյուր ոք ունի մտքի, խղճի և կրոնի ազատության իրավունք, այս իրավունքը ներառում է կրոնը կամ համոզմունքները փոխելու ազատությունը, և դրանք ինչպես միայնակ, այնպես էլ այլոց հետ համատեղ քարոզի, եկեղեցական արարողությունների և պաշտանմունքի այլ ծիսակատարությունների միջոցով արտահայտելու ազատությունը։ Աղանդները մեր երկրում ավելանում են անձրևից հետո դուրս եկած սնկերի նման։ Աղանդի գործունեությունը չի կարող չլինել։ Չի կարող աղանդ չլինել։ Պատկերացրեք, խավար չկա, որովհետև լույս կա, չէ՞։ Այսինքն ճիշտ նույն համադրությունը կա, այդ նույն համադրության մեջ, այսինքն որքան որ տրամաբանական է, այնքան է լույսը երբեք չի պայքարում խավարի դեմ, պարտապետ լույսը լուսավորում է շրջապատը, և չի նեղվում եկեղեցին նրանից, որ աղանդավորություն գոյություն, աղանդաստված հասկացողությունը գոյություն, նա պարտապետ պետք է շատ աչալուրջ լինի, նա պետք է զգոն լինի։ Կրոնական որոշ կազմակերպություններ հոգևորսության և քարոշչության սահմանը չգիտեն։ Հոգևորսությունն իր տեսակի մեջ ամենավտանգավոր քարոշչության ձևերից մեկն է, չէ՞ որ իր մեջ ներառում է մոլորության ամենատարբեր ձևերը։ Տեսեք, օրինակ, հոգևորսությունը, երբ ավետարանականները կարողանում են շենք կառուցել, իրեն կենտրոնատեղի կառուցել, և դա լինի գմբեթով, խաչով և այլն, այսինքն ճիշտ այնպես, ինչպես հայ ժողովրդի ավանդական ճարտարապետական տեսքն է, պատկերացումն է հայ մարդու աղոթատեղի պատկերացումը, նա գտագրում է այդպես, սովորական շենքի նման չի պատկերացնում հայ մարդը իր աղոթատեղին, տարածք, տաճարակերպ, տաճարը իր տեսքն ունի և այլն, սա հայ ժողովրդի հեղինակային իրավունքն է։ Ամիսներ առաջ Եհովայի վկաներ կրոնական կազմակերպությունը Վանաձորի տարբեր մարդաշատ փողոցներում տեղադրում էր ստենդներ և իրենց կազմակերպության հոգևոր գրականությունը քար համառությամբ բաժանում անցորդներին, նպատակը մեկն էր՝ նոր անդամներ գրավել։ Բարեբախտաբար գտնվեցին հայ առաքելական եկեղեցում մի խումբ երիտասարդներ, ովքեր հանդես եկան զգուշացնող հակընդեմ պաստառներով, համարձակություն ունենալով կանգնել հենց Եհովայի վկաների դիմաց։ Այդ կերպ հասարակություն տեղեկացավ կրոնական այս կազմակերպության բացահայտ քարոշչության և հոգևորսության միտումների մասին։ Նշենք, որ ռեպորտաժը վերաբերում է ոչ թե հավատալիքներին, այլ կրոնական կազմակերպությունների ազդեցության ձևերին, որոնք խախտում են մարդու իրավունքներն ու Հայաստանի Հանրապետության մայր օրենքը։ Սերինե Սերոբյան, Մարիամ Գալոյան, Վանաձոր հեռուստաընկերություն, Լուրեր։